Մայրիկ, ինչ կընթերցես Թումանյանի մասին։ Էդգար ջան, ես կընթերցեմ Թումանյանի խոսքը Ռաֆֆու գերեզմանի վրա։ Կարդում եմ Հրայր Ուլուբաբյանի Facebook-յան ալբոմներից մեկի միջից։ Խոսք Ռաֆֆու գերեզմանի վրա։ Ճապոնացիների մեջ մի գեղեցիկ սովորություն կա, որ դիմում են իրենց մեռած գործիչների հոգիներին, ինչպես կենթանի մարդկանց, հետևելով այս գեղեցիկ սովորությանը, այսօր հայոց գրողների ընկերության անունից ես դիմում եմ Ռաֆֆու հոգուն։ Անմահ հոգի, որ հայի բազմադարյան տառապանքներով ու նրա լավ ապագայի կարոտով լցված, քո տաղանդի կախարդական ուժով դուրս կանչեցիր անցյալի մութից ու ապագայի անհայտությունից հրապուրիչ պատկերներ ու հերոսական դեմքեր, ու նրանցով վառեցիր, ոգևորեցիր վհատներին, որ տկարներիս համարձակություն ներշնչեցիր ու ղրկեցիր հզորների դեմ նահատակության արյունով լվանալու և սրբելու ստրկության արտասուքը, որ անհանգստություն տվիր հայ ժողովրդի հոգուն և ուղեցիր նրան դեպի ազատագրության ճանապարհը, այսօր եկել ենք քո գերեզմանի վրա դնելու թարմ ծաղիկների հետ և մեր ցավերը, որ միշտ մնում են թարմ, և մեր զգացմունքները, որ համակված են քո շնչով ու հիշատակով։ Եկել ենք քո գերեզմանի վրա օրհնելու և փառաբանելու քո տված անհանգստությունը, այն ճանապարհը, որ ցույց տվեցիր, և այն նահատակների շարքերը, որ գնացին քո ցույց տված ճանապարհով։ Անհանգիստ հոգի, անշուշտ այժմ դու սավառնում ես այն դժբախտ աշխարհի երկնքում, որ քո մահից 25 տարի հետո դարձյալ մի անգամ ավելի մեծ թափով ու սարսափով բարձրացել են հույզերն ու հույսերը։ Եվ թերևս հեռու չի օրը, երբ մենք կարողանանք կրկին գալ քո շիրիմի վրա ու կանչել. Արդեն կատարված է քո իղձը, ով անհանգիստ հոգի, ընդմիշտ վերացած և վերջացած են այնքան արյուններ, այնքան կոտորած և ամեն կողմից պանդուղթ հայազգի դիմում են իրենց սիրուն հայրենիք։ Արդեն կատարված է հայ ժողովրդի ազատագրության մեծ գործը, հանված է նա հին դժողքից, ապահով է անվերջ կոտորածներից ու հանգիստ անլուր հալածանքներից։ Դու էլ հանգստացիր քո հավիտենական կայանում, ով անհանգիստ հոգի։ Շնորհակալություն, մայրիկ։ Սիրով, Էդգար ջան։